Նախ բաղմանեք են ծաղակցում եմ ձեզ, ինչ վերաբերվում է նրան, թե որ ասում եք արդեն իսկ որակարգից պարզեր ինչ է տեղի ունենալու, եթե պարզեր կարծում եմ սկզբունքային տեսանկյունից, վերջին նիստից հետո ավելի ճիշտ կլիներ չներկայանալ, բայց մյուս կողմից էլ ասեմ, որ գործընկերոջս երկրորդում եմ, հույս ունեմ, որ չեք լքի, քանի որ ձեզ հարցեր ունենք, այդ թվում ձեր մատնանշած հոկտեմբերի 7-ի վերաբերյալ։ Երկչան դնում, ապա հետ կիշտի որակարտեք, ովքեր են կողմ։ Ազինյանի առաջարկը չի կարող ընդգրկել, որտեք արտահերթ, եթե պարտադրում են առաջարկ ունի, կարողակ, որ եթե տալիս է հնարավորությունը, արտահերթ նիստի պահանջով կարող եք 4%։ Պահանջ ներկայացնեք և այդ պահանջը կբավարարվի անմիջապես, որպեսի պատգամավորներն են ծանոթանան, շատ լավ, ովքեր են կողմ, ասորվ օրակարգի, ովքեր են դեմ, ձեռնպահ, օրակարգը հաստատվեց, ասում ենք օրակարգի հարցին, հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրության հարցին։ Ես ներկայացնելու հանձնաժողովի հայտարարություն անեմ, սիրելի հայրենակիցներ, արգելի գործընկերներ, չեք ներկայացնում, պարոն իրականում սա արեստական հարցեր չեն, որ բերված էին մեր գործընկերների կողմից, և ամեն անգամ նույն աշխատաձևով ներկայացնել, քննարկել, հարցալ, չքվեարկել կամ դեմ քվեարկել, այս անիմաստ քննարկման մենք չենք մասնակցել, և ես կարող եմ ասել ինչ-որ բան, ուրեմն հարցեր պետք է ուղղվեն ձեզ ամսի 7-ի հետ, որովհետև իշխանություն դուք եք եղել, ոչ դուք չեք կարող, ներողություն մի, ներողություն եմ խնդրում, մի դատեք ինձ, մի դատեք ինձ, պարոն Ալեքսանյան, մի դատեք ինձ, խնդրում եմ, ես խոսքեմ վերցրել, ես խոսում եմ պարոն Քոչարյան, պարոն Ալեքսանյան, ուրեմն հետևյալն է վիճակը, Գևան Մանուկյանը ձեզ ներկայացնելուց հրաժարվեց, Իմ առաջարկը մերժվեց, ես առաջարկից իրավունքը ես ունեի, օրակարգում, դա մենք գիտենք ինչ կանենք, պարոն Քոչարյան, մենք իրավունքները մենք լավ գիտենք, մոտ ձենք իրացնում, դե որ մենք գնում ենք առաջ, օրենքով ենք ներկայացնում, առաջարկությունը մերժվեց, իշխանությանը հետաքրքիր չի պարզելու համար, թե ինչ հանգամանքներում է տեղի ունեցել մերժումը, որտեղ որ կարեն չզովեն հազարավոր մարդիկ, երկրորդը մի րոպե, ուրեմն օրակարգի համար սպառված այլևս, դա ձեր գլխացավանքն է, դա ձեր պատասխանատվությունն է, երկրորդ կետը հակասում է օրենքին, ես ներողություն դուրս եմ գալիս շարունակելու որևէ ցանկություն չունեմ ես, խնդրում եմ դուրը չչրեպկացնեք, ուրեմն մեծ-մեծ էլ չխոսեք, ուրիշ բան եմ, մի վարկյան եմ, թեմայի հետ կապված եմ ասում, կասեք իրավիճակի, կամ որ Եգորդ, քանի որ Եգորդ անգամ ենք այս իրավիճակին մոտենում, հինգերորդ նա, չէ, նկատուն եմ են իրավիճակին, եվ որ թեքնացուն տեղում չի, այդ իշտ ասեցիք, թեքնացուն տեղում չի, եվ որ հրաշալից է, ներեղությունները թողեք խոսենք, պարոն Քոչարյան, վերջապես հասկանանք էլ ինչ ենք անում, հիմա նախորդ անգամ դուք հարց ուղեցիք, ես արդեն միկրոֆոնի մոտ չէի, ասեցիք, որ հանձնաժողովի գործընկերները ասելիք ունեն, բայց բնականաբար ասելիքը հարցադրումները ուղղված է թեկնածուին, ես սա ասում եմ ոչ թե ձեր համար, ասում եմ ներկաների համար, քանի որ ում որ դուք հարց եք դալիս տեղում չի, քաղաքական որոշում ա ունեցել և ինքը տեղում չի, և բոլոր մեր գործընկերների հարցադրումը ուղված են իրեն, այս պարագայում իմ ներկայությունը ես այստեղ անիմաստ եմ համարում մեկ, երկրորդը ինչ որոշվում է, ինչ վերաբերում է օրակարգի երկրորդ հարցին, հիմա օրակարգի երկրորդ հարցին անդրադառնում ենք, գիտեք, երբ որ այս հարցը որևէ ձևով չենք որոշում, դուք էլ ասում եք եկեք երկխոսություն ծավալենք, հասկանանք ինչպես ենք շարունակում, երկխոսության հնարավորությունը կա, դուք մեծամասնություն ունեք, դուք հնարավորություն ունեիք, հիմա բոլոր հանձնաժողովներում որտեղ ընդդիմությունը առաջադրում արել, հանձնաժողովի նախագահ, տեղակալ, խորհրդանի փոխնախագահ, առաջադրվել են մարդիկ, որոնց հետ կապված բավականին քննադատություն են, չէ սուր հայտարություններ են եղել, չեմ ասում են միջադեպերի մասին, հիմա ստեղծված իրավիճակում
Անկեղծացած դրամաբանական չեմ համարում, որ այն թեկնածուները բոլորը ընտրվել են ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահ, հանձնաժողովի նախագահները, հիմա այս հանձնաժողովում եկել ենք, այս փոխնախագահի հարցում որևէ ձևով լուծում չեն կարող գտնել։ Կգտնենք, պարոն Աբրամյան։ Դուք կմնաք, չեմ ինչ է վերջ։ Իմ նպատակը եւ մոտեցումը հետեւյալն է։ Կարծում եմ այս իրավիճակում, անկախ այս 2000-ի ընթացքում ստեղծված իրավիճակից, դուք որպես մեծամասնություն երկխոսության նաև այդ դիրքերից ելնելով պետք է ուղղակի փոխնախագահի այս պաշտոնում հաստատեք ընդդիմության առաջադրած թեկնածուին եւ այս անիմաստ արտահերտ նիստերը, որը չեմ կարծում որևէ մեկի համար հաճելի է, սրան ուղղակի վերջ կտանք, անցնենք առաջ։ Բայց լավ կլինի, որ դուք երկխոսության ձեր սկզբունքից ելնելով մեր առաջադրած թեկնածուին հաստատեք, ուղղակի անցնենք առաջ։ Պարոն Աբրամյան, շնորհակալություն ձեր առաջարկի համար։ Այստեղ ես ուզում եմ էլի շարժվենք կանոնակարգ օրենքի պահանջով, այսինքն հիմա թեկնածուն շատ հարգալից դրսևորումներով էլի լքեց խրամատը ձեր բարբաշանում օգտագործում, այսինքն Հայաստան դաշինքի ղեկավարի, դուք խոսեցիք 11 թվականի իրողությունների, ես արձագանքեցի, որ դա խիստ անհրաժեշտ է նաև մեր հանձնաժողովի վերահսկողական գործընթացների տեսանկյունից, հիմա մենք կոնկրետ չենք կանգնացենք այս դիրքում, որն է լուծումը, կամ պետք է անդիմությունը սկսի երկխոսություն իշխանության հետ, որտեվ Դոնթի Բանաձևը կներեք շանտաժի Բանաձև չմեռանք ասելով, բայց Վարոն Ղազենյանին անդադ պարոն Ռոբերտ Քոչյանը երբ ներկայացնում է, անդադ շանտաժ է պարտադրում կոնկրետ մեր հանձնաժողովին, հիմա ես վերջում գուցե ինչ-որ առաջարկով հանդես գամ, դրա համար կխնդրեի, որպեսզի դուք չլքեք մարտի դաշտը։ Պարոն Աբրամյան, ես հիմա ես ասեմ, որ շարունակենք, էլի։ Ես ասեմ, այո, շատ ճիշտ եք ասում, այդ բանից պետք է հրաժարվենք։ Ես շատ լավ եմ հասկանում, ես շատ լավ հասկանում եմ մեր երկիրը հետ պատերազմման ինչ վիճակում է։ Եվ երեկ այդ գրառումը իմ Facebook-յան որ արել էի, նաև գիտեի, թե ինչի մասին եմ խոսում։ Նաև ես շատ լավ գիտեմ, թե քննի հանձնաժողովը ինչքան անհրաժեշտություն է, որպեսզի այս միջավայրը չլինի հանձնաժողովում։ 16 թվականի քարոռիային մենք հասել ենք դրան։ Ես նորից ուզում եմ շնորհակալություն հատնել Լուսավոր Հայաստանի եւ Բարգավաճ Հայաստանի պատգամավորներին։ Բայց երբեք այսպիսի իրավիճակներ ոչ մեկս ի սկզբանե չի դրել։ Մենք դի գնանք այդ ճանապարհով։ Ուզում ենք մեր բանակի բարեփոխումներ։ Ես գիտեմ, որ դուք ուզում եք։ Մենք պետք է այդ խնդիրները անպայման լուծենք։ Հիմա ըստ կանոնակարգ օրենքի, պարոն Գաբրելյան, ելույթ չունեցավ, գնաց Գեգա Մանուկյանը չցանկացավ ներկայացնի կենսագրությունը, որտեղ այդ կենսագրությունը այս 5 անգամ փոխվել է, որտեղ 5 անգամ չի ընտրվել, եւ այդպես կարող է հավերժ գնալ, ինչպես ասում էր պարոն Ղազենյան, եւս 40 անգամ, չէ, 34-ը մնաց։ Եվ այդպես շարունակ, ես չեմ ուզում դա շարունակել, ես ուզում եմ, որպեսզի մենք այս խնդիրը լուծենք Դոնթի Բանաձևով, բայց փողը բռնման մթնոլորտում։ Հիմա այդ Բանաձևը ինչ-որ պատնեշի է կաննել։ Հիմա եթե կանոնակարգ օրենքով շարժվենք, մենք պետք է հարցեր տանք արդեն ելույթ ունեցող, որը տեղում չի։ Մենք պետք է ելույթներ ունենանք նաև այդ հարցերից հետո, եւ եզրափակիչ ելույթից էլ հրաժարվեց Հայաստան խմբակցության թեկնածուն, եւ բնականաբար մենք պետք է անցնենք քվեարկություններին, բայց քվեարկություններից առաջ պետք է երևի խնդրեմ պարոն Գաբրիել։ Ուզում եմ ասեմ, որ պարոն Արթևանյանը ասաց, որ մենք